Հենց հիմա ասեք, ով եք բերում։ Եկեք։ Հիմա դատային բացի ասես մի Առաքել, մի հատ Այ տղուն են տարել ինքը երկրորդ խմբի հաշմանդամ է, անգործունակ է, էպիլեպսիայով տառապող է։ Ես խնդրեցի ոստիկաններին, որ թողեն ես անցնեմ այն կողմը։ Չթողեցին, երեխեն ջղայնացավ ու խփեց։ Լավ արեց, պիտի սատկացներ։ Փաշինյանին էլ պիտի դներ իրանց վրա։ Ավինյանին էլ այնտեղ իր երեխեքի հետ, սաղին, անօրինական ինչ որ անում են։ Հերիք եղա բոլեղավ, իմ երեխուն եմ ես պահանջում։ 10 րոպե Ուզում են անցներ այն կողմ, որ գնար, էլի։ Հա, հա, իմ տղեն էր։ Ինչ տարիքի է ինքը։ 41 տարեկան է ինքը։ Թող հենց հիմա իմ երեխուն բերեն անվտանգ։ Ես գիտեմ իրանք այնտեղ ծեծելու են։ Բախում ծեծել, նա ուշքի չի գա։ Հետո ինչ են անելու։ Ոնց ում զգուշացնենք, որ այդ երեխուն չկպնեն։ Արդեն այդ դեպքում ուրիշ դեպք։ Ունի ինքը էպիլեպսիայով հիվանդ է, երկրորդ խմբի հաշմանդամ է, անգործունակ է։ Ես օրինական իր խնամակալն եմ, ոստիկաններին խնդրեցի, որ թույլ տային ես։ Թույլ չտվեցին, այն երեխան էլ ջղայնացած խփեց, լավ արեց։ Պիտի սատկացնել, պիտի գլուխը ցխել։ Լավ արեց։ Ոստիկանները ամիսը 7-8 միլիոն դոլար են ստանում, աշխատում են, իսկ մեզ մեր քամբախտները ձեռներիցս վերցնում են, տուն չեն տալիս։ Քցում են փողոցները։ Հերիք եղավ։ Ձեր երեխան խնդիրներ ուներ առողջական։ Ուներ, ուներ։ Շատ վաղուց, շատ վաղուց, 10 տարեկանից։ 10 տարեկանից ինքը հիվանդ է։ Խնդրում եմ, աղաչում եմ, ձեր միջոցով Ծեծեն, ուղղակի մախենա չծեծեն, որ խփեն, նա չի վերականում։ Գիտեք ինչքան ուժ է, ինչքան տանջանք է կրել, որ մի քիչ ոտքի է կանգնացրել, որ չընկնի։ Խնդրում եմ, էլ ինչ կլինի, ոստիկաններին ասեք, թող կապ հաստատեն, կենտրոն են տարեն իրան, չծեծեն իրան, հետ բերեն։ Իրան ծեծել Ուղղակի չի խնդրում եմ։ Իրան ծեծել չի կարելի։ Գլուխը վիրահատած է, բան է դրած։ Պլաստմասա է դրած։ Պլաստմասա դրած գլխի վրա։ Երկու անգամ ավտովը թարի է ենթարկվել։ Ձեր միակ տղան է, հա։ Հա։